6 ստեղծագործական միությունների հետ, պլյուս ազգային ակադեմիային, ամեն տարի մենք մրցույթներ ենք անցկացրել, որպեսզի մեր այսպես էլիտան կարողանա իր չի հաստատվի, իրանց տեղը գտնեն։ Երիտասարդների հատուկ մրցույթ ազգային ակադեմիայում ֆոնդեր ենք բացել, ես անձամբ $100,000 ներդրում եմ արել գրողների միությունում, այնտեղ դա է։ Փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի ասենք այստեղ այս ստեղծագործական միություններում շուտ իրանք մի քիչ լավ զգան։ Ես զարմանալի մի բան ասեմ, մեկ շտամ 2 տարի առաջ երևի եղա գրողների միությունում, ես այդպիսի բան չէի տեսել։ Ես ցեկայի գարաժի հետև այնտեղ էինք մնում, ժամային ժամանակ դպրոց էի գնում Աբովյանի երկրորդ դպրոց։ Գրողների միության կողքով էի անցնում։ Շատ վաղ 11-ամ ատեն կողմից անցնեմ, էլի։ Դա մեծ պատիվ էր։ Տեսեք այսօր ինչ վիճակի մեջ է, ինչեր են ասում։ Բայց մենք բոլորի հետ աշխատել ենք, բոլոր ստեղծագործական միությունների հետ։ Գիտեք, եթե ես թվեմ, հավատացեք, երևի մի 2 ժամ ժամանակ է պետք։ Այստեղ, տեսեք, մեր աղայան, մի ասեք, ես գիտեմ աղայան Վլադիմիր այստեղ պետք չի ասել, ինձ խնդրում եմ մի հուշեք, ոչ մի բան աղայանը այստեղ է, Վալոդյան, որ աշխատել է վիցեպրեզիդենտներ 20 տարի, ինքը եթե հարցնեք, ինքը կարող է պատմի, ինչ-որ, ես չեմ հիշում, հազարավոր դեպքեր, 2 օրինակ բերեմ, դե, ասենք, Մոսկվայում ես նստած տելևիզոր եմ նայում, մեկ էլ ցույց են տալիս ինչ-որ մի տեղ, մի շրջանում մոռացել եմ 5 երեխա ունե, տունը վարվել է, տնական կենդաններ, բավականին տուժվել է, զանգում եմ, ասեմ, Վալոդյա ջան, ես խնդրում եմ գտնեք այդ մարդկանց, մի հատ նոր տուն առնեք, ամեն ինչ անեք, իր ներկայությամբ եմ ասում, դուք հետ ու կարող եք հարցնել, թող անուն ազգանունից, ես չգիտեմ, չեմ տեսել, չեմ էլ հանդիպել։ Իր ամեն ինչով, նվելով ամեն ինչով, տնային կենդաններով գտակ, որտեղ ես մի մոմենտ պատկերացրեցի, որ մենք էլ ենք 4 եղբայր մի քուր, իրար հետ մեր գյուղում մենք ապրում ենք, եթե հանգարց այո, մի բան ելներ, շուր մեզ օգնություն ցույց տային, չնայած չեն տվել, բայց ամեն դեպքում դա ինչ ուրախություն կլիներ։ Մենք ինքներս ենք մշակում, այ ասեմ ձեզ մի կիլո խաղող, որ պակասել, մի կիլո, շատ չէ, 46 կոպեկ էին ընդունում։ Դա մեր համար ազդում էր, եթե մի 3 կիլո կամ 4 կիլո քիչ էինք ստանում բերքը, որտեղ հանձնում էինք, այդ նշանակում է ես պետք է երևի սանդալիկներ չունենամ, գնամ առանց սանդալիկների կամ 5 կոշիկներով գնամ դպրոց։ Ես գիտեմ այդ գյուղացիների վիճակը, ես դա շատ լավ գիտեմ։ Երեկ էլ Մալշկայում էի, ասեմ, շատ ափսոսում եմ, որ ես մեր լավ երկիրը առաջ գնալու փոխարեն մենք հետ են գնացել եւ հետ են գնում։ Եթե վերցնեք օրինակ հեռու չգնամ, հələ մեր գյուղի բյուջետը, որ հարցեցի, որ 500,000 տարի մնա, իրանք հետ են գնում։ Չի կարող, հնարավոր չի մի բան ուղղվի, ասենք ճանապարհներ կառուցի կամ ինչ-որ մի բան, որ ուղղվի գոնե լավանա էլ այդ իրավիճակը եւ մարդկանց իրավիճակը։ Դե մենք դրանով ենք զբաղվել, դա ենք արել։ Ես մի դեպք էլ հիշեմ, ուրեմն եկեղեցին էինք ռուսական բացում, մի հատ կույր աղջիկ եկավ, ասեց պարոն Աբրամյան, ես կույր եմ, էլի չեմ տեսնում, բոլորին դիմել եմ նախագահներին, 3 նախագահներն էլ բան մի հատ բնակարան տվեք, էլի տուն չունեմ, բնակարան չունեմ, ասեցի խնդիր չկա, կանչեցի օգնականին այստեղ, հիմա այստեղ չէ Արթուրին, ասի Արթուր մի հատ քանի բնակարան սենյականոց եք ուզում, ասեց 2 սենյականոց, ասա լավ է, ասի գիտեք ինչ կա 2 սենյականոց բնակարան կգտնես, որտեղ որ ինքը ուզում է, կառնես ամբողջ վերանորոգումը կանես, կահույքով ամեն ինչով կհանձնես իրան։ Այս աղջիկը լսեց, ասեց, բայց պարոն Աբրամյան, ասեց, խաբում եք, ասեմ չէ, չեմ խաբում։
միանանք ստացեք, շատ ամենամոտիկա ինչքան հնարավոր է արագ, այդ ամեն ինչը կարող ենք անել ձեր համար, վերցեցինք, արեցինք եւ տվեցինք։ Այդպիսի հազարավոր դեպքեր կան, հազարավոր։ Ես կարող եմ ասել Ռուսաստանի հայրենիությունը 640 քաղաքում մասնաճյուղ ունի Ռուսաստանում, դա գիտեք, իր համար առաջի հասարակական կազմակերպությունն է, դա ասում է Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ օրինակ է մեզ բերում։ Այնպես որ այդ երևի դրանց համար, որ շատ եմ անում, շատ եմ օգնում, դրա համար լավ չի էլի։ Ես ասացի, Ամերիկայում ելույթ էի ունենում, դեստեղ գիտեք, թղթակիցներին շատ են սիրում, բոլորը գալիս են, հերթ են կանգնում, հազիվ են փավանում անցնեմ իրանց մեջից, բանա, ելույթ էի ունենում, գիտեք, խնդիրը ինչու՞ն է կանում։ Իհարկե ինքը ուզում է, որ մեզ վախացնի։ Ինքը ուզում է, որ ես վախենամ, եւ բոլորը վախենան։ Տեսեք, ես մի անգամից տարածեցին բան, Աբրահամյան մեկ ասաց 10 ժամ, մեկը 5 ժամ, մեկը 2 ժամ, մեկը ասաց ես իմ ինչա, շուտ թերթեմ որ նայեք, ինձ ես չեմ կարդում, ասացին բա, գրում եմ, որ ես եկել եմ, թալանում եմ, 17 միլիարդ փող եմ գողացել, ես իմ ինչ եմ արել, եւ այլ հազար ու մի բան։ Ուզում եմ վախեցնել։ Ցավոք սրտի ինքը պետք է վախենա։ Ինքը, ես ոչինչ չեմ արել, որ վախենամ, այն ինչ որ ես եմ արել, ես շուտ մի մասը ձեզ ասեցի, բայց ինքը վախենալու տեղ ունի, որտեղ եւ կոնստիտուցիա իր խախտման եւ ինչ որ այսօր կատարվում է։ Տեսեք, իր ուշ մի ասած չի կատարվել։ Ասում էր Ղարաբաղը մերն է վերջ, ես բոլորս պետք է ամեն ինչ անենք, որ Ղարաբաղին, բայց տեսեք ինչ եղավ։ Հիմա իրենց միտինգ էր ղարաբաղցիներին։ Գիտեք, եթե ինքը չի ափսոսում, որտեղ ինքը այնտեղ դպրոց չի կառուցել, մանկապարտեզ չի կառուցել, այնտեղ ոնց ասեմ, չի մասնակցել այդ կյանքի Ղարաբաղի, ինքը հոգի սիրտ չի դրել, աշխատանք չի դրել։ Գիտեք, ես որ ասում եմ, տեսեք դպրոց եմ կառուցել, չէ, 6 միլիոն դոլար, իր ֆուտբոլի դաշտով, սպորտային կոմպլեքսով, ամեն ինչով։ Ինքը չի արել։ Ես մեծ ուրախությամբ, դա ինչ չի, որ ես 6 միլիոն դոլար ունեի, դրեցին դեղ։ Ես 6 միլիոն չեմ, մի 600 միլիոն դոլարի կարիք ունեմ։ Ես եղբայրներ ունեմ, ընկերներ ունեմ, որ կարող է ես իրանց տայի, չէ՞։ Բայց ես ասում եմ, գիտեք ինչ կա, դուք շատից վատից լավ եք ապրում, բայց ինքան մարդիկ կան, որ դրա կարիքը ունեն։ Ես չեմ կարող։ Խիղճ հասկացողությունը այսօր մեր վարչապետը չունի։ Խիղճը գալիս է այն ժամանակ, եւ որ խիղճն է ուզում, ոչ թե եւ որ մենք ենք ուզում։ Եվ գալիս ասում եք, ես տեսեք, դուք ռեստորան նստած եք, ուտում եք բան, բայց այնտեղ սոված մարդիկ կան։ Չի լինում ուրախանալ։ Այդ դա ցավոք սրտի մեր մոտ մի քիչ էլ ասեմ, այդ տեսեք ինտելիգենցիայի վիճակը, բիզնես էլիտայի։ Ոչինչ չեն ասում, ամեն մեկս առանձին ենք։ Դե վերցեք հերո չգնանք Գյումրի ընտրությունները։ Ես չեմ ուզում քննադատեմ, ինչ-որ ասեմ, ես ուզում եմ ասեմ փաստերը։ Ես միայն փաստերն եմ ասում։ Տեսեք, միասնականություն չկա։ Միասին որոշումներ կայացրած չկան, թե ոնց պետքա լինի։ Խախտումները, իրանք չգիտեմ, ինչ որ լսել եմ, ասում են հեռուստատեսությամբ, ինչ որ բավականին խախտումներ կան։ Ես իմ լույսն է գնացել, այս է եղել։ Գիտեք, եւ որ խախտումներ չգիտեմ ոնց է եղել, ինչ է եղել, բայց ամեն դեպքում եւ որ մենք ուզում ենք մի բան փոխենք եւ չենք կարող միանալ եւ դա անձնականացնում ենք։ Մեր մոտ հայրենիք բերել են այն վիճակին, որ մենք հայրենիք հասկացողությունը չունենք։ Օրինակ լավ հասկացողություն ունենք, լավ չհասկացանք, բախտբերար ոնց կլինի, ասենք, այս մարդը այսպես է, անուն չտամ։ Բայց մենք սենց կամ իրար հետ մենք չունենք։ Գիտեք ինչ կա, մենք մինչև չհասկանանք հայրենիքի շահ, միասնականություն, թե դա ինչ է լինում։ Դա լինում է միասնականություն, հայրենիք շահը, բոլորս հավաքում ենք, ընտրում ենք մեկին, որը ի վիճակի է այս վիճակից դուրս անի։ Ոչ թե վատին ամեն անգամ վատ։ Այդ դա է կարևորը։ Բայց տեսեք, այն մեկը սենց ասում, մեկը տես փողի համար է անում, չգիտեմ, այս 20 տարի, 30 տարի, 27 տարի հայրենիությունը կա, 27 տարի ինչ ասես ասում են։ Բայց ես հարյուրավոր միլիոններ, այ մի հատ ես կուզենայի այս թուղթը մի հատ մեր հարկային տնտեսությունից Ռուսաստանին,
Տեսեք ինչքան գումար ենք ծախսել։ Դա մի քանի 100 միլիոն դոլար է, որ ես ծախսել եմ հայրենիության, բարեկարգության, մարդկանց օգնելով, մարդկանց կյանքը փրկելով, ոչ միայն այստեղ եւ դրսում, ոչ միայն հայերի, այլ ազգերի, даже ամերիկացիների։ Անցյալ տարի ես միայն 3 հատ ամերիկացի օգնեցի, դուրս եկան գնացին։ Ուզում եմ ասեմ, այս ամեն ինչը մենք պետք է հասկանանք, այդ միասնականությունը։ Ինքը վախացում է, թող ինքը ինչ վախացնի, բա ինքը իրանով վախացնի։